Anhot yevot go yevot koyser po amen. Es kuşleru ko unkan serun zimiyar miçey karaci matkan. Es kuşyele ser vor mutyun vor divida yev aniga martos arche ait namesti gazare. Ais pare reskeli havada serner ais or unter speizan kesho abidani mes un merderi e prigi Jesus Christos Ka parnayumi hrshagavor neran karozin mej esal der ais poskere amakhutva jogokin vorpesi irenk ichuts martkan gogormutyun tsune ayl gogormutyun anen khakhnabes voroyder yerpor khakhnabes dienen aniga haytnabes astsoko ikor kriterin yer avedarana gisete tsakhtse kik tvadze Աչը կոպսիքիտնա։ Կախնաբահություն է, այսինքն բողորմության աստացողությունը իծույց մարդկան բեջել լա, որը դեղ եթե իծույց մարդկան ասվի, թե այսինչ բողորմությունը ռաջե, այսինչ պարիքը ռաջե, այսինչ նգիրադությունը ռա� Նվիրադությունը կամ բարեգործությունը կամ ողորմությունը, որոնք կգադարվին, աստուծոքով չեն անհետանալ երբեք, այլ աստված բազում տեսակով կարդությանի անոնց։ Եվ ավետարանի մեջ ողորմության համար մեծ արժեք ներկայացված է, ողորմությունը արտաքին ծևով լալի բան մեջ է սիրելի ավետացյալներ։ Ողորմությունը աղոթքը և բախքը Այս երեկ իրար հետ ընտելուզված են, որպեսի մարդկային գյանքի մեջ սրպությունը լա, բողորմություն դալը մի միայն մեկումը ծերկը պարտը դալ չէ, նվիրատությունը դալ չէ, այլ օգնության աստացողությունն է, աղկադին օգնել է, գլլան այդ բողորմության ասկացողության մեջ են։ Եվ բողորմությունը երբ մենք գկադարենք կախնապար, հնականապար ասված մեզի վի հատուցան է մեր այդ խոլոր պարիքներուն համար և մենք ասուզոքով բիդի էլլան ամենա արժեքավոր ասկացողությունը այդ բողորմություն դալով գվերջանա, այդ անոր արդյունավորումը պետք է, այդ բողորմության եդին ինչ որ գա արդյունավորումը գա, կործունեքյումը գա, ոգտակարությունը գա, այս խոլորը իրենց գարելի միջոցերով իրենց արդյունավոր որ աղոտքի համար դսե մեր դերը մդիր սենյակը կախնի և աղոթե։ Որով էդև երբ մենք կաղոթենք մարդկանց երևի լրու համար, անիկա մի միայն մարդիկ դի դեսնեն և իլի խոսին մեջիտ է ինչ է այս մարդը կաղոթե, սագայն անոր անցմը պարեսեցին, որ ուկար ինսին գրդությապերել իր աղոտքի հասկացողությամբը։ Սա եմ այդ աղոտքի դարևորությունը սիրելի աղոտացյալներ իր խորոտ սրդի բեկտելա։ Մեր սրդեն պխատ աղոտներ բեկտելա։ Ինչպես Հրգիչը Քրիստոս սկսետ է մդիր սերյակը և աղոթե։ Եվ մենք կաղնավես մտնենք մեր սերյակը աղոթեք, արդենիս լսերի գրլա աստուծո համար։ Սագայն սխալ չի ասկծվինք, այդ չի նշանագեր, որ մի միայն եգերը Եվ այս օրինակելի երկելեցիտ օրինակը պետքելա մեր գյանքի մեջ միասնապար աղոթելու։ Առանցնապար աղոթելը կնագանապար իր արդյունավորում ունենա ասված կլսեր և դահատուցակ այդ աղոթողին։ Սագայն
անոր փոխարեն եւ մենք դարողանանք խմբովին հավաքվել եղեցվող այս սուրբ կամարներուն դար աղոթել մեր աղոթները պատկացնել առասված սրդախով աղոթները պատկացնել առասված այդ միսով աստված կարողցանե մեզի եւ մեզի այս կյանքի մեջ կիցնորհեք իր կարիքները եւ հետո բախքի հաստացողությունը սիրելիս եւ մենք պահպահենք դսեր մի երևի որպես թե պահպահողները այլ լվացեք ձեր տեմքերը, ոզեցեք ձեր մազերը եւ այլն դսեր եւ ներգարանի ձևով ներգայացուցեք ձուկ ձեր մարդոց որպեսի մարդիկ չգիտնան թե կում պահ կպահես, կում պարի անսավորությունես այլ ներքնապես, ներքին աշխարի մեջ աստկացողությամբ մենք պետք է աղոթները մատուցանենք աստծուն որպեսի աստված եւ մենք ներքին աստկացողությամբ կաղոթենք ինքը հայտնապես կիրառությանեն մեզի մի ընդլակ այդ մարդոց պես որոնք իրենց ծոբերը եւ գրծնեն եւ ամեն տեսակի երևելի ծերերով մարդոց երևելի ընդլալ ուզել եւ օրինակները շատ են սիրելի ավատացյալներ դերան Քարոզի մեջ ծորս մեր դեր Հիսուս Քրիստոս ունդա եւ այս բոլորը մեզի գուկար ընձայատերելու համար մեր հոգիները աստուծո, մեր սրդերը աստուծո, մեր անձերը աստուծո, այդպիսով մեկ մեր կյանքի ընթացքի երբ գաբրի մեր կյանքի օրերը արդյունավորություն ունենան մեր կյանքի ընթացքի եւ այդ արդյունավորումով կծնծա մեր երկնավոր հայրը դեսելով մեզ հրու հնազան իր պատկերաներով եւ այդպիսով մեզ ազում պարիքներով ուղարձակրեր մեր կյանքի ընթացքի Եթե մենք այս աշխարհի վրա գաբրի բարձրաց ցույց տալու համար մարդոս թե այս մեջեն կամ այն մեջեն չարաչար գսխալի միշտ բարի մետի էլլան միշտ հասկացողություն մետի ունենան խոնար լան խոնար սրդով մոտենան որով էդել այս որ հում բարի ենթանի օրն է սիրելի ավատացյալներ ամենա երջի օրը որ մենք մեծ պատկի շրջանի դիմեցնենք Այսօր եւ դավարդի եւ մենք աստծո քայլեր գրայլեն ամեն դեսագիտով դարու անկող դացքի եւ քարասորիա բախքի շրջան ու միդելա եւ քարասորիա շրջանի նամար մտելու համար արժանավոր հաստացողությամ պետք է մոտենան բադրաս սրդո բադրաս մոտյո բադրաս անսնավորներ լան որպեսի դարովանան արժևորեն մեծ բախքի կարևորությունը մեր հանապազորյան երկի մեջ։ Իմեր ջո մեծ պահկը ուկա անոր միլիարդորդե տարճալ ավակ շատտվա առավորդունները և ավա մենք մի ողջունեք մեր միրոչ իստի Քրիստոսից ու պարոպյան խորուրդը։ Այս հաստացողությունը սիրելի ավադացյալներ մեզի համար խողումի, ապաշ պարոպյան զղջումի ժամանակշրջան մետի է լա։ Որոյդել եթե մենք մեր անձերուն ավավինի մի միանի ծույց վարկանց կադարենք մեր պարեկորդությունները չարաճան իր սխալի։ Սագայի եմ մեր սրտի խորերը դիլվիրենք աստուծով, մեր սրտի խորերեն մեր պախցակները, աղաճակները դիլվիրենք աստուծով, այն ադեր ասված կլսե մեր աղորդները։ Մենք չլան ծույց դալու հաստաշողությունը մեր կյանքի մեր։ Այդ ծույց տալու աստվածողությունը պետք է հերանա մեր երաշխարհեն, այլ անոր դեղը կա ծրագրել խոնարհության աստվածողությունը, ողորմության աստվածողությունը, ծուցամորությունը պետք է նահանչե մեր ներքին աշխարհեն և անոր փոխարեն միշտ խոնար սիրտ, խոնար հոգի աստված ոչ արհամարհե պատվիրանի պետք է հետևի։ Մեր կյանքի ընթացքը սիրելի ավատացյալներ ժամանակավոր ընթացքն է, որ արագ քայլերով կայլե։ Սակայն մեզ համար արդյունքը այն է, թե որքանով մենք կարևորենք մեր կյանքի այս մեզի շնորհված օրերը։ Աստված, որ մեզ բարիքներ շնորհած է այս կյանքի մեջ, ամեն տեսակ ցանկություններում ինք պահանջատերը եղած է և ինք մեզի շնորհած է այդ բոլոր բարիքները։ Եվ մենք, երբ կվայելենք աստվածային բարիքները, բան մնգետրոնանանք մեր անձերուն մեջ, մեր սրդերը խոնարհեցնենք, զնգաչոք աղոթներ կատարենք աստծո, որպեսզի մեր աղոթները ընդունելու լինեն աստծո կողմ։ Աստված
niyazin hortin araket aşkar gorbes imezi paste hap denegan diyaki irakan okuyunu. İç darje yankı yete mimiyan gibi abrik aşkiyan imez ye mimiyan bilivayelen mergiyan ki orer ıst mer aska çoğukyan ye gor yere mek aska çoğukyun ye korta çoğukyun çip dönenak yeknayin yanki masi. Yeknayin yankı sirilya vadasyanlar mezi bili araştırırte an bayrı an hap Hangistabayr for me me polor saberun kusar tunerun tijvar tunerun ver chu vaqtan bi iste yek ayer men yak va yelo amar mis men me yan ki intas de ke istrojen bor mazut yan tutut yan yek ais tutut yan bor mazut yan bay chomut yan yek men me yan ki orer bi yan sine hangastar for aspas bi nerezi ve kolon mehkere yemez bir ayrılmasını ay yerçani gorman dörmek gibi unenan ve fırtinsi Kristosi na haftada muhtı muhtı Yerusale kurzikı osanlanero gibi para uren sagaydün ay kanseri bilise ihaç kanısta desnek de ortan kabera tuttüne sileliye vadasyanlar markayın yankimeç gor nahtı para uren osanlanero Orniyale an gor dero çarno buka isen gev Allah ihaç hale zikr isen. Ayse matka indiyan kesir yavrı. Bahnu men mezitan. Antratarlan mer hansa kutunurun. Mer tizvaru kutunurun. Ay tizvaru kutunları men garovana. Asuzu het havortak selor muze. Yevoz ke mer hansero beçer muze. Yev men yekor asuzu et havortak zin. Լավակույնս աստված կվարձակրի այդ խորով պարիքները եմ եզի միսնոր է իխորդությունը։ Այս խորդազությություններով սիրելի առադացյալներ եգեք այսօր ուղտենք խորովսալ, որ վաղը մեծ պահտի առաջիկորով Modena ve Kötürüsü Kristosi Sur Parukyan Dolu Garvana Kantavar Sırdo Kantavar Okyo Tima Kravel Yer Aykolorin Meçel Bokçunel Ve Kötürüsü Kristosi Sur Parukyan Borudu Top Asfazayın Orduğunu Serkolorin Mırarlar Bahir Vahmanetsez Ağzım Yemiş Devanı Yalnız Habitemiz